Հանրային վարժարաններու հայ աշակերտներու դպրոցական ցանկին հետևող ազգային առաջնորդարանի կեսպ ցանցնախումբը երեքշաբթի 31 մայիսի հետ միջօրեին կազմակերպած էր հանդիսությունը նվիրված Լոս Անջելեսի հանրային վարժարաններու համագարկի երկրորդ տեղամասի երկրորդական վարժարաններու 9-րդ-ին 12-րդ կարգերու հաջողակ աշակերտներուն։ Կասպսը 5-րդ տարին ըլլալով Նորթ Հոլիվուդի մեջ կգազմագերբե այս ծերնարգը։ Այս տարի քնահանդանքի արժանացան շուրջ 150 աշակերտներ իրենց արցանակրած գրթական հաջողություններուն համար։ Առաջնորդ սրբազան հոր հովանավորությունն ու ներկայությունը վայելող ծերնարգը դեղի ունեցավ Լոս Անջելես Վելի քոլեջի Մոնարք սրահին մեջ։ Սրբազան հոր կընկերանար քերաբադիվ դեր Միրոն ծայրակույն վարդապետ Ազնիկյան։ Առաջնորդ սրբազանը փոխանցեց իր շնորհավորանքի եւ օրհնության խոսքը։ Այս երեկո անգամ եւս մենք սիրելի աշակերտներ, ծնողներ հպարտությամբ հավաքված ենք այստեղ, որբեսի պատվենք մեր փայլուն աստղերը, որբեսի պատվենք մեր փայլուն աշակերտները, որոնք հաջողությամբ իրենց դարին ավարտեցին 9-րդ-ին մինչև 12-րդ կարգի աշակերտներ, որոնք շարունակելով իրենց ուսումը, ցեզ մեջ շատեր այս վարժարաններից պիտի շարունակեն երկրորդականը ստանալու, ուրիշները պիտի երթան այլ վարժարաններ, քոլեջներ, համալսարաններ, և ինչպես այսօրվան հանդիսավարուհին պիտի փայլուն աբակայի խոստումով ծեր ուսումը վերջացնել է հետ, հպարտություն պիտի բերեք ծեր ծնողներուն, հայ ազգին և մեր եկեղեցու։ Հետևաբար կշնորհավորեմ ձեզ սիրելի աշակերտներ և կշնորհավորեմ ձեր բոլոր ծնողները և օրդնյալ ըլլակ։ Կսպասեմ և կմաղթեմ, որ ձեր փայլուն արդյունքներով դուք մեր ընկերության, մեր հավաքականության, հայ ժողովրդին, հայ քաղաքին բադիվ բերող երիտասարդներ և երիտասարդություններ պիտի ըլլակ, պիտի մնաք, որպեսզի ինչ որ ստացաք դպրոցեն, ինչ որ պիտի ստանաք ձեր համալսարաններեն, ավելի անուշցած, ավելի քաղցրացած վերադարձնեք ձեր ծնողներուն, վերադարձնեք մեր մեծ ընտանիքին, հայ ժողովրդին, հայ եկեղեցու և հայ ազգին։ Շնորհավորություններ, and God bless you all. Thank you very much. Ներկային հանցնախումբի անդամներ, հայ գրթական հիմնարկության ներկայացուցիչներ, Լոս Անջելեսի հանրային վարժարաններու համագարկի ներկայացուցիչներ, պետական վարժարաններու դնորեններ և քնահանդանքի արժանացող աշակերտները իրենց ծնողներուն և հարազատներուն հետ միասին։ Բացման խոսքը կատարեց հանցնախումբի գործավարը Դիգին Արսինե Հովանիսյան։ Ցերնարգի հանդիսավարն էր LA Unified School-ի անցյալ դարվան բադվո հիշադակություն ստացող շրջանավարտներեն Մերի Սադուրյան։ Հանցնախումբին պատգամը փոխանցեց Կասպսի անդամ Բարոն Խաչիկ Քրիս Մելիքյան։ Օրվան փանախոսներ իրավապահ Գարող Ղազարյան։ Ան շնորհավորեց աշակերտները իրենց արցանակրած հաջողություններուն համար և թելադրեց ցկտիլ բարձրակույնին։ Աբա Լոս Անջելեսի հանրային վարժարաններու համագարկի երկրորդ տեղամասի Superintendent Alma Pena Sanchez փոխանցեց իր սրտի խոսքը։ Ան շնորհավորեց բոլոր աշակերտներն ու շրջանավարտները, հաջողություն մաղթեց իրենց հարաճիգա ուսման ընթացքին ու ցանկին մեջ։ Հաջորդաբար սրտի խոսքեր արդասանեցին բարձրակույն միջին ունեցող աշակերտներ, որոնք կրթանպաստ ստացան հայ գրթական հիմնարկութենեն։ Ավարդին Կասպ ցանցնախումբի անդամ Աննա Քեշիշյան գադարեց աշակերտներու ներկայացումն ու քնահադակրերու դվչությունը։ Հարգելի բարեկամներ, հյուրեր, ծնողներ, Կասպսը կազմավորվել է 1994 թվականին մի խումբ կրթական մշակների և համայնքային առաջնորդների կողմից աշակերտների կրթական և ընկերային որոշ խնդիրներին արձագանքելու և դրանք դիմագրավելու պատրվակով։ Այս ոչ շահութաբեր կազմակերպությունը հիմնված է կամավորական սկզբունքի վրա և անդամների նպատակը մեկն է՝ գտնել ու խրախուսել առաջադեմ ուսանողներին իրենց օրինակելի ցուցանիշների համար։ Հարգելի ուսանողներ, մեր համայնքի առջև շատ խնդիրներ կան այսօր ծառացած, և դուք եք, որ վաղը պիտի անդամագրվեք համայնքի կրակը վառ պահելու համար, երբ ձեր չարքաշ աշխատանքի և խելքի արդյունքում զգալիորեն բարելավեք ձեր տնտեսական վիճակը, չմոռանաք, որ Սուրբ
Եվ կարևոր պարտականություն ունեք ձեր ձայնը լսելի դարձնելու այս համայնքը համախմբելու և միավորելու հարցում։ Մեր Հայաստանի ամենաարժեքավոր ձեռքբերումներից մեկը հայկական հզոր սփյուռքն է, որի մաս եք կազմում դուք և բոլորի շահերից է բխում, որ դուք կրթված, հաջողակ և լավ մարդ դառնաք և լինեք։ Դրանից շահում են Միացյալ Նահանգները, քանի որ այսօր ավելի քան երբեք այստեղ կրթված և մրցունակ մարդկանց կարիքն ունեք, շահում եք դուք և ձեր ծնողներն ու շրջապատը, և շահում է մեր փոքրիկ Հայաստանը, որ հաճախ ոմանք շփոթում են այս կամ այն իշխանության հետ ցավոք սրտի։ Հայրենիքը կառավարությունը չէ, և թույլ չտաք, որ որևէ մեկը ձեզ փորձի հակառակը ապացուցել, պնդելով, թե բոլորն այնտեղ կաշառակեր են կամ շահամոլ։ Հայրենիքը մեկն է, դա Հայաստանն է։ Շնորհավորում եմ ձեզ։